Մայիսի 1-ի աշխատանքի օրվա եւ մեր տնտեսության զարգացման գործում ներդրման համար այսօր վարչապետի հուշամեդալներով պարգևատրվել են 7 ընկերություններ։ Ընտրվել են այն ընկերությունները, որոնք վերջին 3 տարիների ընթացքում մշակել են նոր ծրագրեր, աչքի ընկել լավ աշխատանքով եւ համագործակցել են կառավարության հետ։ Վարչապետի հուշամեդալ է ստացել նաեւ Արկա լրատվական գործակալությունը գործունեության 15-ամյակի կապակցությամբ եւ Հայաստանի տնտեսության խնդիրներին անդրադառնալու համար։ Կառավարության ղեկավարն ու գործարարները այս տարվա տնտեսական զարգացումները գնահատել են դրական, նշելով, որ արդեն բացվել են տասնյակից ավելի վերազինված ձեռնարկություններ, առաջիկայում կգործարկվեն ևս 30-40-ը, իսկ դա նշանակում է ոչ միայն նոր աշխատատեղեր, այլև արտահանման ծավալների ավելացում։ Իդեպ, արտահանման ծավալները մեր երկրում անցած 3 ամիսների կտրվածքով որոշակի աճել են։ Ընկերությունները, որոնք ընտրվել են, ընկերությունների ղեկավարները, որոնք այսօր ստանալու են այս բարձր պարգևները, աչքի են ընկել նրանով, որ վերջի 3 տարիների ընթացքում կարողացել են արդյունավետ ձևով կազմակերպել իրենց ընկերությունների աշխատանքը, կարողացել են դիմագրավել փորձությունները, կարողացել են նորարարական ծրագրեր իրականացնել, համագործակցել են կառավարության հետ և այն ծրագրերը, որոնք ընկերությունները վերջի 3 տարիների ընթացքում իրականացրել են, նաև այլ ընկերությունների համար կարող են օրինակ ծառայել։ Այս տարվա ցուցանիշները ուսումնասիրելիս, չափորոշիչ ընտրելիս, առաջերտին կառավարությունը ուսումնասիրեց այն ձեռնարկություններին, որոնք իրականացել են մեծածավալ ներդրումներ, նոր արտադրական հզորություններ են ստեղծել կամ հները վերազինել են, հատկապես այն ոլորտներում, որոնք ուղղված են արտահանմանը։ Բոլոր ձեռնարկություններն էլ արտահանման ոլորտի են և մոտակա 6-7 ամիսների ընթացքում նրանց արդյունքները էապես կերևա տնտեսության մեջ։